Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ Սերգեյ Լավրովի հարցազրույցը իսկական սկանդալ դարձավ, նա հայտարարեց հետևյալը, որ Ադրբեջանը գրավելով Լեռնային Ղարաբաղը ուղղակի վերականգնեց իր տարածքային ամբողջականությունը և դա Ադրբեջանի տարածք համարեց Սերգեյ Լավրովը։ Լավրովը հայտարարել է, որ Հայաստանի իշխանություններն են բազմից տապալել հայ-ադրբեջանական խնդրի կարգավորումը իրենց տարբեր ցանկություններով ու պահանջներով, մի խոսքով Ռուսաստանը բաց էի բաց դուրս է գալիս Հայաստանի դեմ, որը ժողովրդի շրջանակներում մեծ դժգոհություն է առաջացրել։ Իրականում Ռուսաստանը ասել է այն, ինչ որ մտածում էր և ինչ որ ոչ ոքի համար գաղտնիք չէր։ Լավրովը ինքը նաև պատասխանատվություն է կրում Լեռնային Ղարաբաղի փակված ճանապարհի համար, չէ՞ որ ինքն էր ասել հետևյալը, որ բանակցություններ են ընթանում և ճանապարհը շուտով կբացվի ու մինչև այսօր բացված չէ, ու դրանից հետո կանգնել ասել, որ ապրի Ադրբեջանը, նա կարողացավ վերականգնել իր սեփական տարածքները, սա դավաճանություն է գործընկեր պետության նկատմամբ, հույս ունենք, որ Հայաստանի հարտգործնախարարությունը հստակ պատասխան կտա Ռուսաստանի հարտգործնախարարի հայտարարություններին, չէ՞ որ պետք չէ այս ամեն ինչը ընդունել։ Եվ այ ռուսական հարաբերությունները վաղուց էին գլորվել անդունդ, այնպես չէ, որ Լավրովի խոսքերից ինչ-որ նոր բան է փոխվելու, ուղղակի ամբողջ ժողովուրդը իմանալու է, թե ինչպիսի կարծիք ուներ Ռուսաստանը հայ-ադրբեջանական խնդրի վերաբերյալ, ինչպիսի լուծում էր Ռուսաստանը տարիներ շարունակ հայտնում Հայաստանին, որ այսպես պետքա լուծվի, Հայաստանի իշխանությունները միշտ եղել են դեմ, խոսքը բոլոր իշխանությունների մասին է։ Եվ ես իրավիճակում Սերգեյ Լավրովը իսկապես գտնվեց ազնիվ ու ասեց, որ Ռուսաստանը Հայաստանին դաշնակից չէ, և Ռուսաստանը կարող է միայն նոր պրոբլեմներ ստեղծել Հայաստանի Հանրապետության համար, ու մենք դա հասկանում ենք տարբեր հայտարարություններով ռուսական իշխանությունների կողմից, որոնք արվում են, չնայած նրան, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները նաև մեծ բաց թողում արեցին, թույլ տալով, որ Ադրբեջանը օրեր շարունակ փակ պահի Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ հումանիտար միջանցքը, սա մարդասպանություն է։ Չնայած որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները միշտ բոլոր բանակցությունների ընթացքում Հայաստանի իշխանություններին ասել են իրենց սեփական կարծիքը Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, դա չի հանրայնացվել և միայն ժողովուրդները տեղյակ չեն եղել, թե ինչպիսի կարծիք ունեն Լեռնային Ղարաբաղի մասին ռուսական իշխանությունները, և երևի թե ճանապարհի փակման վերաբերյալ այսօր, որ լռում է ամբողջ աշխարհը, նրանք կարծում են, որ դա Ադրբեջանի տարածք է և հայերը պետք է այդտեղից հեռանան։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջ, շատ կարևոր է, Լեռնային Ղարաբաղի ճանապարհը շարունակաբար մնում է փակված։ Արդեն 1 ամիս է, ինչ փակված է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհը, և անհույս վիճակ է, ոչ մեկ չի կարծում, որ այդ ճանապարհը կարող է ապագայում բացվել։ Հույսներս դնում ենք այն ճանապարհի վրա, որը կառուցվում է և որը պետք է շրջանցի Լաչինի միջանցքը, այսինքն Հայաստանի և Արցախի կապը փոխվելու է, նոր ճանապարհ, այդ ճանապարհով էլ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չի ցանկանում երթևեկել, որովհետև այնտեղ ադրբեջանցները ունեն վերահսկողություններ։ Բայց մեզ համար իրականում տարբերություն չկա, եթե Ադրբեջանը այսօր փակել է Լաչինի միջանցքը, որը վերահսկվում է ռուս խաղաղապահների կողմից, Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում ցանկացած ճանապարհ կարող է փակել, որովհետև խաղաղապահ զորախումբը արդեն իսկ ցույց տվեց իր անգործության մակարդակը։ Նրանք թույլ են տալիս, իսկ Ադրբեջանը օգտվում է այդ առիթից, և Ադրբեջանին մեղադրել պետք չէ, որ մենք թույլ ենք, Ռուսաստանն էլ մեր գործընկերն է,
ու ամեն ինչ վատ է գնում, Ադրբեջանի դրա համար չենք կարող իհարկե մեղադրել, մենք կարող ենք միայն ինքներս մեզ մեղադրել, գործընկերներ ընտրելու հարցում, սեփական որոշումները ընդունելու հարցում, ով ասես գնաց Դեռնային Ղարաբաղ ու որոշեց, որ ինքը այնտեղ քաղաքական պաշտոն պետք է ստանա, ով ասես առնվեց Դեռնային Ղարաբաղի գործին, ով ինչ ուզեց արեց, դրա համար էլ այսօր Լեռնային Ղարաբաղի վիճակը էս է, մարդիկ կանգնած են փաստի առջև, եւ մենք չենք զարմանա, որ ապագայում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ հարցը ընդհանրապես հանվի, դրվի սեղանին միայն մեկ հարց, դա էլ կլինի հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը կամ պետք է մտնի Ադրբեջանի կազմի մեջ, կամ պետք է իրանք լքեն Լեռնային Ղարաբաղը, եւ ադրբեջանական իշխանությունների այս պայդրության միակ նպատակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սեփական տներից հանելն է եւ այդտեղ ադրբեջանական բնակչություն լցնել։ Չենք կարծում, որ ադրբեջանցիներ եւ Լեռնային Ղարաբաղի հայությունը կարող է լեզու գտնել, նրանք դառնալու են թշնամի, նրանք դառնալու են ցեղասպանության զոհ եւ որևէ ձեւ այդ խնդիրը չի ստանալու լուծում, քանի դեռ տվյալ խնդիրը միջազգային ուղի ունի հետեւյալ պատկերը։ Ամբողջ աշխարհը կարծում է, որ Ղարաբաղը դա Ադրբեջանի տարածք է, որովհետեւ ամբողջ աշխարհը սնվում է ադրբեջանական նավթով ու թուրքական զենք-զինամթերքով, նրանց համար սկզբունքային է դուրս գալ Թուրքիայի կամ Ադրբեջանի դեմ, այդ թվում նաև Հայաստանի գործընկեր համարվող Ռուսաստանի Դաշնությունը, եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը երբևիցե շանս չունի, այսպես ասած, դուրս գալ ամբողջ աշխարհի դեմ, Ռուսաստանը դուրս եկավ ամբողջ աշխարհի դեմ։ Միայն մի քանի պետություններ են, որ ՆԱՏՕ-ի անդամ են եւ չեն խառնվում այդ ռուս-ուկրաինական պատերազմին, մնացած պետությունները իրենց ողջ ջանքերն են ուղում Ռուսաստանի Դաշնությանը ծնկի բերելու համար ու բերել են։ Ո՞վ է ասում, որ Ռուսաստանում լավ վիճակ է։ Ասում են մարդիկ, ովքեր որ դրա հետ մեկտեղ նաև տեսնում են, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Ամբողջ Ռուսաստանը տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, եւ սա նշանակում է, որ Ռուսաստանում կյանքը կանգնած է եւ մարդիկ նույնիսկ չեն ցանկանում այնտեղ ապրել սեփական տներում։ Չեն ցանկանում նախ նրա պատճառով, որ այդտեղ ամեն օր զորահավաք է եւ կարող են իրենք էլ զորակոչվել բանակ Ուկրաինայի դեմ պատերազմ մղելու համար, եւ հետո էլ կյանքի որակն է ընկել, շատ բաներ Ռուսաստանի Դաշնության այլևս հասանելի չէ, որոնք օրինակ գալիս էին Ամերիկայից, Եվրոպայից, եւ հետեւաբար Ռուսաստանի Դաշնության իշխանությունները չեն կարողանում սեփական ժողովրդին պահեն իրենց երկրում։ Ժամանակին հայերն էին գնում Ռուսաստանի Դաշնություն, հիմա համ այդ գնացած հայերն են գալիս, համ իրենց այդ բերում են ռուսներ ազգությամբ, եւ այդ ռուսները տարիներով Երևանում վարձում են բնակարաններ, եւ սա նշանակում է, որ նրանք դեռևս մոտակա մի քանի տարիների ընթացքում չեն պատրաստվում վերադառնալ Ռուսաստանի Դաշնություն։ Եթե Ռուսաստանը սկսել է մի պատերազմ, որը